Հարգելի հայրենակիցներ, սիրելի երևանցիներ, Սրբազան պայքարի երիտասարդական թևը արդեն շաբաթներ շարունակ մայրաքաղաքի տարբեր հատվածներում իրականացնում է «Չեմ վստահում Նիկոլ Փաշինյանի իշխանությանը» խորագրով խորհրդանշական նախաձեռնություն։ Այս ակցիայի էությունը կայանում է խորհրդանշական քվեարկության մեջ։ Արդեն տասնյակ հազարավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ այս ընթացքում մոտեցել և իրենց անվստահությունն են հայտնել այս ստի և կեղծիքի իշխանությանը։ Եթե դու ևս հաշտ չես այս իրականության հետ և համաձայն չես այս չարիքի իշխանության կայացրած ապազգային որոշումներին և հակահայ քաղաքականությանը, կարող ես մոտենալ Փակ շուկայի մոտ և մինչև ժամը 16:00 քո անվստահությունը հայտնել խորհրդանշական քվեաթերթիկի վրա նշելով, որ չես վստահում այս իշխանությանը, ով տևական ժամանակ ստով, մանիպուլյացիաներով, կեղծիքով մեր ժողովրդին տանում է անընդմեջ զիջումների և անդառնալի կորուստների, ով իր հայտարարություններով ու իր մոտեցումներով հայ ժողովրդի մեջ սերմանում է ատելություն մեկը մյուսի նկատմամբ, անհանդուրժողականություն մեկը մյուսի նկատմամբ և միայն թշնամու հանդեպ սեր և հանդուրժողականություն։ Եթե դու համաձայն չես այս չարիքի իշխանության կայացրած այս հակահայ և ապազգային որոշումների հետ, մոտեցիր և քո անվստահությունը հայտնիր այս ապազգային, հակահայ, չար իշխանությանը։ Հանուն ճշմարտության, հանուն ճշմարտության հաղթանակի, հանուն մեր գալիք հաղթանակների, հանուն Հայաստանի և հանուն Արցախի։ Այո, սիրելի հայրենակիցներ, Փակ շուկայի մոտ ենք։ Համեցեք հայտնելու ձեր անվստահությունը։ Հաջողություն ձեզ, մեզ հետ, մեզ հետ միասին։ Այո, պատիժ չեն կարա ինչ-որ իրան։ Ապեր, էսի Չեմ վստահում այս իշխանությանը, սալդայա, բանը չի։ Ինչ ես ուզում անես։ Ստիկեր կպցնես։ Այստեղ գնանք իրար հետ։ Այո, ստի և կեղծիքի դեմ պայքարը շարունակվում է հանուն ճշմարտության և արդարության։ Այ Դանիել։ Ապրես։ Սիրելի հայրենակիցներ, չեմ չեն վստահում շարժման մասնակիցները, գտնվում են փակ շուկայի մոտ։ Մինչև ժամը 16:00 կարող եք մոտենալ և ձեր անվստահությունը հայտնել այս իշխանություններին։ Այո, չենք վստահում այս իշխանություններին։